Համազգային հայկրթական եւ մշակութային միությունը եւ Երկիր մեդիան ներկայացնում են։ Պատմական իրողություն է, որ խորհրդային Հայաստանը շարունակությունն է Հայաստանի Հանրապետության, եթե տեղի չունենային այն մաքարումները, որոնք հանգեցրին 1918 թվականի մայիսի 28-ին հայկական անկախ պետության ստեղծմանը, եթե գոյություն չունենար Հայաստանի Հանրապետությունը իր ազգային կազմով ու նկարագրով, այսօր գոյություն չէր ունենա եւ խորհրդային Հայաստանը ազգային կազմով ու դիմագծով։ Հայաստանի խորհրդային վարչաձևը շատ ճիգ թափեց, որպեսզի ազատագրվի հայ ժողովրդի քաղաքական ժառանգությունից։ Իզուր ժամանակն ունի նաև իր խորհուրդը, Հայաստանի Հանրապետության սերունդը եւ իր հաջորդները այդ օրվան են սպասում եւ պայքարում են այդ օրվա համար։ Այսպես էր իրավացիորեն դերևս տարիներ առաջ եզրակացնում Հայաստանի վերջին վարչապետ մեծանուն այր Սիմոն Վրացյանը։ Մարդ, ում կյանքն ու գործը նվիրում էր անկախ Հայաստանին, հայ ժողովրդի զավակների հայեցի դասիրակությանը։ Նրա թողած մեծածավալ հուշագրությունները, որ ունեն պատմագիտական մեծ արժեք, առ այսօր լույս են սփռում մեր նորագույն պատմության բախտորոշ շատ իրադարձությունների վրա ու սենուններին դասիրակում հայրենասիրության ոգով։ Նրա կյանքի ամեն մի դրվագը ինքնին իր մանրամասնություններով կարող է լինել մեկ ամբողջական հաղորդում, սակայն փորձենք այսօր համառոտ ներկայացնել նրա ողջ կյանքի եւ գործնեության առավել կարևոր դրվագները։ Փորձենք ճանաչելի դարձնել Սիմոն Վրացյան մտավորականին, հասարակական, քաղաքական ու պետական գործչին։ Սիմոն Վրացյանի նախնիները, որ ծագումով միջնադարյան հայոց մայրաքաղաք Անիից էին, երկար դեգերումներից հետո հաստատվել էին նոր Նախիջևանի շրջանում, բազում հայերի հետ, հիմք դնելով հայկական մի նոր գաղթօջախին։ Այստեղ էլ Մեծ Սալա գյուղում 1882 թվականի մարտի 24-ին ծնվում է Սիմոն Գրուզյանը, ապագայի մեծ մտավորական ու քաղաքական գործիչ Սիմոն Վրացյանը։ Հոր աշխատանքի բերումով շուտով նրանց ընտանիքը հաստատվում է կազակական մի բնակավայրում, ուր Սիմոնը սկզբնական կրթություն է ստանում ռուսական դպրոցում։ Նախնական կրթությունը ստանում է տեղի միջնակարգ դպրոցում, որին զուգահեռաբար նաև նա թեմական դասընթացներ է մասնակցում, որտեղ նրան պետք է ուսուցաներ ապագայի ամենայն հայոց կաթողիկոս Գևորգ Չորեքչյանը։ 1900 թվականին Սիմոն Վրացյանը արդեն Գևորգյան ճեմարանի սան էր, որտեղ նրան պետք է դասավանդեին հայ հայտնի այնպիսի գիգանտներ, ինչպիսիք էին Աճարյանը, Մանանդյանը, Հովանիսյանը եւ ամենայն հայոց երաժիշտ, ամենայն հայոց կոմպոզիտոր Կոմիտասը։ Վերջինիս նկատմամբ մի ուրիշ ակնացայնքով է վերաբերել Սիմոն Վրացյանը եւ բազմաթիվ հուշեր ունի նրա մասին պահպանված, եւ հուշերից մեկում նշվում է, որ նրան ոչ միայն ընդունում էին որպես ուսուցիչ, վարպետ, այլ նաեւ որպես ավակ ընկեր, այսինքն սեր, հարգանք եւ խորին ակնացանք է եղել դեպի Կոմիտասը։ Գևորգյան ճեմարանում ուսանելու տարիները խոր հետք են թողնում Սիմոն Վրացյանի կյանքում։ Ճեմարանը նա անվանում էր Լույսի աղբյուր, որտեղ տիրող կրթադասիրակչական միջավայրը ծնունդ տվեց հայ քաղաքական կյանքի մի շարք նշանավոր գործիչների, այդ թվում իրեն։ Մտնոլորտը ինքնին բավական էր, որ մեր մեջ զարգանար ազգային ոգին, բայց դրան մեծ չափով նպաստում էր եւ դպրոցական միջավայրը։ Մեր ամբողջ ժամանակը անցնում էր կամ դասարանում ուսուցիչների հետ, կամ մտավոր զրույցներով ու վեճերով, եւ կամ ընթերցանությամբ։ Եթե ես կյանքումս որևէ մի լավ բան եմ արել հայ ժողովրդի համար, այդ ամենը պարտական եմ ճեմարանին, ուր կազմավորվեց իմ նկարագիրը, ուր ես կարողացա խորացնել իմ մտավոր զարգացումը, ձեռք բերել սեփական աշխարհայացք, լայնացնել մտքիս հորիզոնը։ Գևորգյան ճեմարանում սովորելու վերջին տարիներին Սիմոն Վրացյանը ներգրավվում է հասարակական քաղաքական շարժումների մեջ, մասնակցում դաշնակցության երիտասարդական կազմակերպությունների աշխատանքներին, ճեմարանում գործող գաղտնի խմբերում ունենում գործուն մասնակցություն։ Մինչև 1904 թվականը արտաքին կյանքը շատ չէր թափանցում ճեմարանից ներս, և ուսուցիչ և աշակերտ ապրում էին անվրդով ու համերաշխ։ Եկեղեցական կալվածքների գրավման առաջ բերած հեղափոխական հուզումը հափշտակեց և ճեմարանցիների, որոնք բաժանվեցին հակամարտ հատվածների, ըստ քաղաքական համոզման, աշակերտության կեսից ավելին դաշնակցական էր։ Սիմոն Վրացյանը դաշնակցության շարքեր էր մտել մինչև Գևորգյան ճեմարան ընդունվելը 1899 թվականին ծննդավայրում։ Նրանց դաշնակցական խմբում էին այնպիսի ականավոր դեմքեր, ինչպիսին էին ապագահայի նշանավոր կոմպոզիտոր
Ռոմանոս Մելիքյանը եւ Խորհրդային Հայաստանի Ժողովրդի խորի առաջին նախագահ Ալեքսանդր Միասնիկյանը։ Այո, թեև նոր Նախիջևան գտնվում էր մայր հայրենիքից հեռու, բայց ապրում էր նույն մտահոգություններով։ Հասարակական կյանքը համակված էր ազգային ազատագրական պայքարի գաղափարներով։ Երիտասարդության միջավայրում թևածում էին Միքայել Նալբանդյանի, Ռաֆայել Պատկանյանի եւ Ռաֆու ազատատենչ պատգամները։ Դերևս նոր Նախիջևանի թեմական դպրոցում սովորելու տարիներին Վրացյանը տարվում է նրանց ստեղծագործությունների ընթերցմամբ, որոնցից հետագայում հաճախակի հեղումներ անում իր հուշագրություններում։ Օրինակ Պատկանյանի հետևյալ տողերը. «Ինչ եք փնտրում հյուսիսում, այ խելացնոր գիշ հայեր»։ Հայ հեղինակներից իմ վրա ամենից ուժեղ ազդեցություն է ունեցել Ռաֆին, որի մեծ վեպերը ճեմարանում ես կարդացել եմ մի քանի անգամ, եւ այսօր էլ ինձ թվում է Ռաֆին շարունակում է մնալ հայ ամենամեծ գրողը, չկա մեկը, որ գերազանցեր նրան։ 1906 թվականին ավարտելով Գևորգյան ճեմարանը, Սիմոն Վրացյանը մեկնում է ծննդավայր եւ կուսակցական հասարակական աշխատանք կատարում Դոնի Ռոստովի շրջանում եւ Հյուսիսային Կովկասում։ Նա ընտրվում է Դաշնակցության Նալբանդ կազմակերպության կենտրոնական կոմիտեի անդամ, զբաղվում զենք հայթայթելու եւ այն երկիր ուղարկելու դժվարին գործով։ Այստեղ նա խմբագրում է նաև նոր կյանք թերթը, որի էջերում հանդես է գալիս Սիկ, Մար Շիմոն, Մամուրյան եւ այլ կեղծանուններով։ 1907 թվականին Սիմոն Վրացյանը Սիկ ծածկանով մասնակցում է Դաշնակցության 4-րդ ընդհանուր ժողովին, որը տեղի ունեցավ Վիեննայում։ Դաշնակցության պատմության մեջ առանձնահատուկ նշանակություն ունեցող ընդհանուր ժողով էր, որտեղ այդ համաժողովում, այդ ընդհանուր ժողովում ընդունվեցին երկու շատ կարևոր ծրագրային նշանակություն ունեցող դրույթներ. ընկերվարություն, սոցիալիստ և կովկասյան նախագիծ։ Վրացյանը մասնակցել է ահա այդ Վիեննայում կայացած 4-րդ ընդհանուր ժողովին, և պիտի ասեմ, որ մասնակիցների տարիքով ամենաերիտասարդը Վրացյանն է եղել։ Վրացյանը թողել է շատ հետաքրքիր մանրամասներ իր ստեղծագործություններում, կարելի է ասել ամենահետաքրքիր էջերը նվիրված այդ համագումարին, այդ ընդհանուր ժողովին, հենց մենք պարտական ենք Սիմոն Վրացյանի կրչին։ Շատ համով, հոտով, ձևով է նկարագրում որոշ մանրամասներ կապված ահա այդ ընդհանուր ժողովի հետ։ Վիեննայի 4-րդ ընդհանուր ժողովը քաղաքական մի նոր հասունություն բերեց 25-ամյա Սիմոն Վրացյանին։ Նա հատկապես ուշադիր հետևում էր կուսակցական աշխատանքները ընկերվարական սկզբունքով կազմակերպելու խնդրին, որի պաշտպաններ նաև ինքը և որի շուրջ ընթացան բուրըն վեճեր, հիմնականում արևմտահայ խմբապետերի և երիտասարդ ձախ դաշնակցականների միջև։ Այդ վեճերը սպառնում էին անգամ կուսակցության միասնականությանը։ Բայց շնորհիվ Ռոստոմի այս հակասությունները կամաց-կամաց մեղվեցին, դեռ Ռոստոմը հսկայական աշխատանք տարավ, եւ ինչպես էր նա գուրգուրում այդ երիտասարդներին, նա ասում էր, նա ամեն ինչ անում էր, որ այդ բախումը չանգեցնի նրան, որ նրանք դուրս մնան կուսակցությունից։ Եվ հետո հետագայում Վրացյանը երախտագիտությամբ հիշում է, ասում է, գալիս էր մեր մոտ, ամբողջ գիշեր նստում եւ խոսում, բացատրում էր, եւ վերջով, եւ ասում է, հեռանում էինք, մենք զգում էինք, որ արդեն մենք կամաց-կամաց արդեն մերվել ենք, նորից եփվել ենք, նույնիսկ կուսակցության մեջ ենք մնացել, այնքան Ռոստոմը կարողանում էր յուրաքանչյուրին համոզել այդ իր ճշմարտացիությունը, կարողանում էր հակադիր տեսակետները կամաց-կամաց մեղմել, տաշել, բերել ընդհանուր հայտարարի, որպեսզի չկորցնի այդպիսի երիտասարդներին, ինչպեսին ասենք Սիմոն Վրացյանը։ Նա գիտեր, որ վաղը այդ երիտասարդները իրեն պետք է գալ, կուսակցությանը պետք է գալ, որ այդպիսի ինտելեկտուալ տաղանդավոր երիտասարդ չպետք է դուրս մնան հայ կյանքը որոշող հիմնական ուժից։ Եվ դրա համար է, որ հետագայում Վրացյանը երախտագիտությամբ էր հիշում այդ Ռոստոմի արած գործը և այն դասերը, որ նա քաղեց այդ 4-րդ ընդհանուր ժողովից։ Վիեննայի ընդհանուր ժողովն ի վերջո որոշում կայացրեց հոգուտ ընկերվարական սկզբունքի, իսկ Սիմոն Վրացյանը ընտրվեց Դաշնակցության Արևելյան բյուրոյի անդամ։ 1908 թվականի աշտանը նա կրկին վերադառնում է նոր Նախիջևան և շարունակում խմբագրել նոր կյանքը, այցելում Հյուսիսային Կովկասի հայաբնակ քաղաքներ, սակայն շուտով որոշում է կայացնում մեկնել Պետերբուրգ, ընդունվել համալսարան և ստանալ իրավաբանական ու մանկավարժական բարձրագույն կրթություն։ Ուսանելու ժամանակ Վրացյանը Թիֆլիսի մամուլի պաշտոնական թղթակից էր և հաճախ ներկայ էր լինում պետական դումայի նիստերին, տեղեկություններ և իր տպավորությունները հաղորդում Թիֆլիս։
1910 թվականի ամռանն ավարտելով համալսարանը, Վրացյանը շրջագայում է Անդրկովկասի քաղաքներում, հիմնականում կատարելով կազմակերպչական աշխատանքներ։ Սակայն նրա անունը ևս կարծարական Ռուսաստանի հարուցած հայտնի դաշնակցության գործի մեղադրյալների ցուցակում, ուստի ոստիկանության հետապնդումներից խույս տալու համար Վրացյանը հարկադրված հեռանում է Ռուսաստանից և հանգրվանում Կարինում։ Մինչ այդ կարճ ժամանակ կանգ է առում Կոստանդնուպոլսում, հիաստափում Պոլսահայ ազգային միջավայրից ու համոզվում, որ այն իր բառերով ասած հիրավի Սոդոմ Գոմոր է։ Կարինում Վրացյանն ապրում է մոտ 1 տարի և այստեղ նույնպես ծավալում բուրըն գործնեություն։ Նա դասավանդում է Սանասարյան և Հրիպսիմյան օրերտած վարժարաններում, խմբագրում Կարինի երիտասարդական միության առաջ թերթը։ Կարինում նա մոտիկից ծանոթանում է դաշնակցության հեղինակավոր գործիչների հետ, հանդիպումներ ունենում Ավետիս Արոնյանի, Ավետիք Իսահակյանի, Սիմոն Զավարյանի, Նիկոլ Դումանի և այլոց հետ։ Նրանց մասին հետագայում արժեքավոր ու գեղեցիկ հիշողություններ է պատմում իր կյանքի ուղիներով ուշագրության մեջ։ Այս ժամանակահատվածը թույլ է տալիս նրան նաև մոտիկի ծանոթանալու արևմտահայության տնտեսական ու հասարակական կյանքին։ 1911 թվականի աշտանը Սիմոն Վրացյանը մեկնում է Ամերիկայի Միացյալ Նահանգներ, կուսակցության հանձնարարությամբ ստանձնում հայրենիք պարբերականի խմբագրի պաշտոնը։ Սակայն կապը Կարինի և Արևմտյան Հայաստանի հետ չի ընդհատվում։ Նրան հուզող հարցերից կարևորագույնը արևմտահայերի ֆիզիկական գոյության ապահովությունը, ժողովրդին զինելն ու ինքնապաշտպանության կազմակերպելն էր։ 1914 թվականին Սիմոն Վրացյանը վերադառնում է որպես հայ հեղափոխական դաշնակցության պատգամավոր, ընդհանուր ժողովի պատգամավոր, և մասնակցում է Կարինի 8-րդ հայտնի ընդհանուր ժողովին, որտեղ բնականաբար մենք գիտենք երկարատև քննարկումներ, բանավեճեր, և այդտեղ Սիմոն Վրացյանն էր, որ իր կեցվածքով պետք է հակաթուրքական գիծը պահեր։ Իհարկե մենք գիտենք արդյունքները այդ ընդհանուր ժողովի, որի վերջը որոշում է կայացվում, որ չեզոքություն պետք է պահպանի հայությունը, այն է, արևմտահայությունը պետք է իր քաղաքացիական պարտքը կատարի Թուրքիայի նկատմամբ և արևելյան հայությունը ցարական Ռուսաստանի։ Սակայն Սիմոն Վրացյանը և նրա այդ մի քանի հոգի պահում էին հստակ հակաթուրքական գիծը, որ իրականում հետո պետք է արդեն պարզ լիներ հայոց մեծ ցեղասպանությունից հետո, որ Սիմոն Վրացյանը և նրա համախոհները այդ հարցում ճիշտ էին։ Այս ժողովը նոր ավարտված սկսվեց պատերազմը, առաջին համաշխարհային պատերազմը։ Հիմա հետաքրքիրը նաև, որ պատերազմը հենց սկսվել էր արդեն այս ժողովից հետո շատերը, որ վերադարձան Թիֆլիս, նաև Սիմոն Վրացյանը, մի ահավոր բան էր կատարում։ Ռուսաստանի տարբեր տեղերից հայությունը գալիս էր, որպես կամավորներ միանա ռուսական գնդին ու մեկնի Արևմտյան Հայաստանը ազատագրել։ Իսկ Սիմոն Վրացյանը ինքը դեմ էր կամավորական շարժմանը, բայց հիմա դաշնակցության դերը ինչում էր, դաշնակցությունը ոչ թե կամավորական շարժման սկզբնավորողն էր, այլ դաշնակցությունը կամավորական գնդերի կազմակերպիչն էր, որովհետև պետք էր մի ուժ, որ այդ քաոսային շարժմանը մի հստակ ուղի տար, կազմակերպի հետ։ Վրացյանը նաև բազմիցս եղել է ռազմաճակատում, որպես ազգային բյուրոյի ներկայացուցիչ, իսկ հետո ազգային բյուրոն սկզբում գործում էր իհարկե Թիֆլիսում, Կարկատրիչ Մարմին նույնպես, հետագայում տեղափոխվեց Երևան։ Եվ Վրացյանը Նիկոլ Աղբալյանի հետ եղել է նաև ռազմաճակատում, կռիվների թատերաբեմում։ Առավել հիշարժանը նրանց ներկայությունը 15 թվականի ամռան էր, երբ կամավորական զորախմբերը ռուսական իհարկե բանակի հետ միասին բանի ուրեմն ազատագրումից հետո հասրեն մինչև Տարոն Աշխալ, Ախլատ Գավառ, Սերո Պաղպյուրի ծննդավար Սողորդ, և հանգարց ստացվում է ռուսական զորքերի հրամանատարության հրամանը, նահանջի։ Նիկոլ Աղբանյանը և Վրացյանը գնացել էին հատուկ նպատակով, որպեսզի արագացնեին կամավորների, կամավորական զորախմբերի մուտքը Տարոն և Սասուն։ Սասունի լեռներում խմբված էր ամբողջ տարոնահայությունը, և նրանք հույսով և հարավատով րոպե առ րոպե սպասում էին ազատարար ռուսական բանակին և հայ կամավորներին։ Ահա Վրացյանը և Աղբալյանի հետ միասին գտնում էր ռազմաճակատում այդ առաքելությամբ՝ արագացնել կամավորական զորախմբերի մուտքը Տարոն և Սասուն։
Դե ինչ եղավ, որ ռուսական զորքերի նահանջից հետո հայ կամավորական խմբերը ենթարկվեցին ռուսական բանակի հրամանատարության հրամանին և իրենք նույնպես բռնեցին նահանջի ուղին, այդ մասին մանրամասնորեն նկարագրում է Սիմոն Վրացյանը իր կյանքի ուղիներով, ահա այդ գրքերից մեկում։ Իր կյանքի ուղիներով ուշագրության մեջ Սիմոն Վրացյանը նշում է, որ ի տարբերություն դրոյի, քերու և այլ հրամանատարների, որոնք պնդում էին արշավանքը շարունակել դեպի Տարոն, Անդրանիկը գտնում էր, որ հայ կամավորականների ուժերը չեն հերիքի։ Եվ մինչ կամավորական հրամանատարությունը որոշում կկայացներ, արագ կատարվում է Սիմոն Վրացյանի բարերով ասած փլուզում, որտեղ մեծ դեր ուներ նաև ժողովրդի ամբողային տրամադրությունը։ Ռուսական բանակի նահանջի հետ Վասպուրականի նահանգի գաղտն ընդունում է տարերային բնույթ։ Կամարգան խմբերը ենթարկվում էին ռուսական բանակի հրամանատարությանը, բայց իրենք կարող էին միաձայն, եթե լինեին, կարող էին այդ որոշումը կայացնել։ Վրացյանը և Աղբալյանը նրանց որոշման վրա չէին կարող ազդել, որպես կարգադրիչ մարմին, նրանց ենթակայության տակ չէին կամավորական խմբերը։ Նրանք իհարկե գնացել են այդ առաքելությամբ, նրանք իհարկե կողմնակից էին Աղբալյանի նշանավոր խոսքերը. Ռուսը գնում է, թող գնա, մենք էստեղ ենք, ռուսը գնում է, մենք էստեղ ենք, ռուսը կգա, մենք էլ էստեղ ենք, Աղբալյանի նշանավոր խոսքերն են համեստորեն, եւ նույնիսկ այդ խոսքերը ինքը կրկնել է Վանում, երբ հասել է նահանջելու, հասել են Վան, այնտեղ Արամն էլ է պահանջել, Մանուկյան Արամը, որ պետք է մնանք Վանում, չպետք է նահանջենք, Վրացյանը կրկոտ կերպով մնալու, ոչ թե նահանջելու կողմնակից է եղել, բայց դժբախտաբար հայկական զորախմբերն էլ են նահանջել, եւ Սասունում գուտակված տարոնահայությունը երկարատև իհարկե դիմադրությունից հետո ի վերջո մեծ մասը կոտորվել են, նահատակվել են։ Ռուսական բանակի նահանջի ու ժողովրդի գաղթի մասին Վրացյանն իմանում է Տունդարձի ճանապարհին, երբ նոր էր դուրս եկել Վանից ու Իգդիրի ճանապարհին էր։ Հերագրով նրան պահանջել էին շտապ վերադառնալ Կովկաս, սակայն կես ճանապարհին նա նոր հերագիր է ստանում ազգային բյուրոյից. Գտնել 4-րդ կորպուսի հրամանատար Օգանովսկուն, որպիսի վերջինս ապահովի փախստականների պաշտպանությունն ու անվտանգությունը և արագացնի Մուշի գրավումը։ Վրացյանը ճամփեն շեղում է դեպի Կաղզվան, հանդիպում Օգանովսկուն, ով խոստանում է անել հնարավորը, բայց Մուշն արդեն ավերված էր, բնակչությունը սրի քաշված։ Ժամանակը ցույց տվեց, որ հայկական ինքնավարությանը ռուսական պետությունը վերաբերվում էր արհամարանքով, իսկ Անգլիան ու Ֆրանսիան այն համարում էին անհնար։ 1916 թվականի մայիսին Ռուսաստանը կամավորական խմբերը լուծարեց, ու թեև 16-ի երկրորդ կեսը ռուսական բանակի համար հաջողությունների շրջան էր, բայց դրանք ուղեկցվում էին Արևմտյան Հայաստանի համար կործանարար հետևանքներով։ Մեկ քայլ առաջ, երկու քայլ հետ։ Ռուս բանակը անվերջ առաջխաղացում և նահանջ էր անում, որոնց ընթացքում իսպար քար ու քանդ եղան նաև իթիհատական դահիճներից ազատ մնացած Ալաշկերտն ու Վասպուրականը։ Միտում կար այդ նահանջների մեջ, թե նրանք իսկապես ռազմագիտական անհրաժեշտություններ էին, միևնույն չէր հայ ժողովրդի համար։ Վերադառնալով Թիֆլիս, Վրացյանը խմբագրում է Հորիզոնը, մասնակցում 1917 թվականի աշտանը կայացած համահայկական խորհրդակցությանը։ Նա Անդրկովկասյան կոմիսարիատի և Սեյմի անդամ էր։ Վերջինիս կազմում 1918 թվականի ապրիլ-մայիսին մասնակցել է թուրքերի հետ բանակցություններին, սակայն շուտով Անդրկովկասի քաղաքական ամբողջության լուծարումով և 1918 թվականի մայիսին Հայաստանի անկախության հռչակումով հայության առջև բացվեց պատմական մի նոր շրջան։ Գործնեության մի նոր շրջան էր սկսվում նաև իր, Սիմոն Վրացյանի կյանքում։ Հասարակական, քաղաքական ասպարեզներում արդեն որոշակի հեղինակություն ունեցող Վրացյանը իր ուժերն ու գիտելիքները գործադրում է ի նպաստ նորաստեղծ հայկական պետականության, դառնալով հանրապետության կայացման ակումբներում կանգնած ամենանշանավոր պետական այրերից մեկը։ Մերսերունդը տկարություն չէր ճանաչում, զոհաբերությունից էլ չէր խուսափում։ Մերսերունդը կարելի էր մեղադրել շատ բաներում։ Մենք իհարկե անփորձ էինք և զերծ չէինք սխալներից, մենք պատրաստված չէինք պետություն կառուցանելու և վարելու, բայց մենք անձնվեր մարդիկ էինք, նյութական նպատակներ չէինք հետապնդում մեր կատարած գործերում,
Ընդհակառակը մենք պատրաստ էինք զոհելու եւ զոհվելու, մինչեւ վերջին շունչ աշխատելու, առանց որևէ անձնական ակնկալության։ 1918 թվականի հունիսին Վրացյանը ազգային խորհրդի հանձնարարականներն ստանալով ծննդամթերք եւ զենք հայթայթելու համար մեկնում է Ռոստով, հարավային Ռուսաստան եւ հյուսիսային Կովկաս։ Հավանաբար նկատի էր առնվել նրա քաջատեղյակությունը միջավայրին ու անձնական կապերը։ Այս գործողումից որոշ օգնություն նաև փամփուշտ Հայաստանին հաջողում է ստանալ։ Հոկտեմբերին Վրացյանը վերադառնում է Թիֆլիս, ապա Երևան, ճանաչելով բնակարան, որոշ ժամանակ ապրում է ընկերներից մեկի տանը։ Պետք է առանձնացնել առաջին հանրապետության նշանավոր գործիչների համեստ կեցվածքը։ Ես խորապես համոզված եմ, որ Արամ Մանուկյանի նման գիգանտ մեր ազգի մեծագույն զավակներից մեկը, նա գիտեք որ սողոմա է եղել։ Այդ համաճարակից հիվանդունից ես մահացել է հենց դրա պատճառով։ Ինչ Արամ Մանուկյանը չէր կարող լավ սնվել, իհարկե կարող էր։ Վրացյանը ինքը նախարար լինելով հանդերձ համազգեց չի ունեցել, ընդամենը մի շալվար է ունեցել, օրերից մի օր լվացել է, այդ շալմարը փռել է, որ չորանա։ Մեկ անցնելուց վերսը տարել է։ Խեր Վրացյանը երեք օր մնացել է տանը, չի կարողացել դուրս գալ։ Շալվար տարողը ինչպես է եղել, որ հասկացել է, որ այդ մարդը տնից դուրս չի գալիս, բերել է շալվարը հետ է տվել։ Ահա, այսպեսի նկարագիր, համեստ նկարագիր ունեցող մարդիկ են եղել։ Երևանում Վրացյան ներգրավում են օրաստեղծ հանրապետության պետական վերաշինության գործին, ծավալում հասարակական լայն գործնեություն։ Նա հիմնականում զբաղվում էր խորհրդարանական աշխատանքով, ինչպես նաև խմբագրում ԶԱՆԳ, Հայաստանի կոոպերացիա, հարաճ եւ այլ թերթեր։ 100 տարվա հեռավորությունից նայելով հայկական հերագրական գործակալության ստեղծմանը, կարելի է փաստել, որ Սիմոն Վրացյանը ապագային նայող հանրային պետական քաղաքական գործիչ էր, որովհետև 18 թվականի դեկտեմբերը պատկերացնելով խնդիրների են ողջ համախումբը պատկերացնելով, որը ծառացած էր առաջին հանրապետության ժողովրդի եւ իշխանության առաջ, նման քայլի գնալը մեծ խիզախություն եւ մեծ տեսլական էր պահանջում։ Այսինքն մենք գործ ունենք մարդու հետ, ով ցանկանում էր ունենալ քաղաքակիրթ եւ առաջադեմ երկրների հետ զուգահեռ քայլող Հայաստան, իր բոլոր ենթակառուցվածներով, մամուլի, կոմունիկացիայի բոլոր միջոցներով, այն բոլոր հնարավորություններով, որ պիտի ունենար ապագային միտված, հզոր, միասնական հայկական պետություն։ Այս էր պատճառը, որ 1918 թվականի դեկտեմբերի 18-ին հավանաբար խստաշունչ այդ օրը հիմք դրվեց Հայաստանի հերագրական գործակալությանը, որը 100 տարի շարունակ ինքնահարատ աշխատում է, այսօր այն կոչվում է Armenpress, եւ մենք շատ հպարտ ենք, որ Հայաստանի պետական լրատվական գործակալության հիմնադիրը անկախ պետականության հայրերից մեկը Սիմոն Վրացյանն է։ 1919 թվականի խորհրդարանական ընտրություններին Վրացյանն ընտրվում է խորհրդարանի անդամ, իսկ նույն թվականի աշնանը կայացած Օիդա ընդհանուր ժողովի կողմից նշանակվում կուսակցության բյուրոյի անդամ։ 1920 թվականի ապրիլից Սիմոն Վրացյանին է վստահվում գործադիր իշխանության ամենապատասխանատու նախարություններից մեկի ղեկավարումը։ Նա դառնում է գյուղատնտեսության, պետական գույքի եւ աշխատանքի նախարար։ Գարանացանի նախորյակի նախարար Վրացյանը հատուկ կոչով դիմում է ժողովրդին։ Հայաստանի Հանրապետության գյուղատնտեսության նախարար Սիմոն Վրացյանի կոչը, ինչպես պատերազմի ժամանակ յուրաքանչյուր քաղաքացի ոտքի է ելնում պաշտպանելու համար իր կյանքն ու հայրենիքի ապահովությունը, այնպես էլ այսօր ամեն անհատ պարտավոր է ցանել ինչ որ կարող է։ Դրանից է կախված մեր փրկությունը։ Ցանեցեք հացահատիկներ, ցանեցեք բանջարանոցային բույսեր, ցանեցեք բամբակ, ցանեցեք ինչ որ կարող եք, շատ ցանեցեք։ Երկար կարելի է խոսել Վրացյանի որպես գյուղատնտեսության եւ պետական գույքի նախարարի կատարած աշխատանքի ու ձեռնարկած քայլերի մասին։ Հայաստանի ազգային արխիվում առկա բազմաթիվ փաստաթղթերը վկայություն են այդ առելի աշխատանքի, որ հիացմունք է առաջացնում։ Ծրագրեր, որոնք արդիական են նաև մեր օրերում։ Սա ընդամենը մի փոքրիկ մասն է այն մեծ աշխատանքի ու ծրագրերի, որ կատարել ու պատրաստվում էր կատարել Սիմոն Վրացյանը։ Սակայն արտաքին քաղաքական հետագա դեպքերը երկիրը դրեցին անելանելի դրության մեջ։ Իր բարերով ասած, 1920 թվականի վերջին Հայաստանը հայտնվեց
բոլշևիկյան մուրճի եւ թուրքական սալի արանքում։ Այս պայմաններում կրկին Սիմոն Վրացյանի ուսերի ներծանրանալու քաղաքական պատասխանատվությունը։ Երբ որ Քաջազնունուն առաջարկվում է վարչապետության ուրեմն պաշտոնը, երկար քննարկումից հետո նա կանգ է առնում Սիմոն Վրացյանի վրա, որովհետեւ Քաջ գիտակցում էր, որ Սիմոն Վրացյանը շատ ավելի պրագմատիկ քաղաքական գործիչ է, բացի դա Քաջազնունին այստեղ կարծում եմ նաև տեսնելով այդ իրատեսական վտանգը, իհարկե ոչ թե խուսափում էր, բայց իրականում այդ մեծ դժվարությունը կարծում եմ այդ ռիսկին չէին գնում շատերը, այսինքն այդ պայմաններում Հայաստանի կառավարությունը ղեկավարել սա մեծ ռիսկեր պահանջում եւ ամեն մեկը կարծում եմ պատրաստ չէր այդ ժամանակ ստանձնել այդ պաշտոնը։ Եվ Սիմոն Վրացյանն էր, որ կրկնում եմ հակառակային բանի, որ տեսնում էր իրական վտանգը, այսինքն գրեթե ելք չէր տեսնում, բայց իր հայտարարությամբ նախ հանդես եկավ եւ հուսադրող էր այդ հայտարարությունը, որ ամեն ինչ լավ կլինի, իրեն այդ բեռը իր ուսերին, որ դրվում է, նա կարող է հաղթահարել համատեղ ուժերով, եթե օրենսդիր մարմինն էլ նրա հետ լինի եւ ինչու ոչ նաեւ հայրենիքը եւ հայությունը իր հետ լինեն։ Ինչ խոսք, արդեն 1920 թվականի դեկտեմբերի 2-ին Պաստորեն Սիմոն Վրացյանը գնաց կառավարությունից հրաժարական տալու քայլին, լուծելով երկու կարևոր հարց։ Դա նախ եւ առաջ մեկ կապված էր, որ Չայրյաս փոքրագույնին փոխանցի իշխանությունը, դա ուրեմն տվյալ պարագայում բոլշևիզմն էր, եւ երկրորդը Թուրքիային հնարավորինս զերսպայի պատերազմական գործողությունները շարունակելու քաղաքականություն։ Նոր իշխանության հաստատումից անմիջապես հետո ձերբակալվեցին ու բանդնետվեցին Հայաստանի Հանրապետության կառավարության դաշնակցական եւ ոչ դաշնակցական հարյուրավոր պաշտոնյաներ։ Հեղկոմը ձեռնարկեց անխնա եւ վճռական բռնագրավումներ։ Փետրվարին սկսվեցին նոր ձերբակալություններ։ Ազատության մեջ մնացածներին, որոնց մեջ էր նաեւ Վրացյանը, ճուտով պարզ դարձավ, որ Երևանի բանտում խոշտանգվում ու սպանվում են երկրի ու պետության հիմնադիր նվիրյալները, բոլորովին անմեղ մարդիկ։ Մինչև փետրվարի 18-ը նա հատուկ տեսակցություններ է ունենում Չեկայի պետ Աթարբեկյանի, Հեղկոմի նախագահ Կասյանի եւ անդամներ Ավիսի Մռավյանի հետ։ Վրացյանը կանգնած էր խաղաղության տեսակետների վրա մինչև վերջին օրը։ Ամեն միջոցի կդիմեր համոզելու բոլշևիկ ղեկավարները մեղմ քաղաքականությամբ գործավարելու, բայց չէր հաջողել։ Առաջարկված էր անոր երթալ Զանգեզուր, համոզելու ՆԺԴՀ-ը եւ մյուս ընկերները, որ ենթարկվին խորհրդային իշխանության եւ դադարեցնեն շնամությունները։ Դրոն նույն իմաստ հեռագիր տված էր Բաքվից, բայց այդ քայլը հետաձգվեցավ բոլշևիկների կողմից։ Այսպիսով բոլշևիկների հետ Վրացյանի բանակցություններն ու հորդորները արդյունք չտվեցին։ Ավելին, լուրեր էին հասնում, որ Երևանի բանտում կատարվում են սպանություններ, ապստամբությունը միակ ելքն էր։ Այն սկսվեց 1921 թվականի փետրվարի 17-ի լույս 18-ի գիշերը։ Արավոտյան Հեղկոմը հեռացավ Երևանից իր հետ տանելով պետական ունեցվածքի, Պարենի Պաշարների զգալի բաժինը, Կարմիր բանակի զորամասերի հետ զենքն ու զինամթերքը։ Իշխանությունն անցավ Հայրենիքի Փրկության կոմիտեի ձեռքը, որի նախագահն էր Սիմոն Վրացյանը։ Նույն օրը կոչով նա դիմեց Հանրապետության ժողովրդին։ Քաղաքացիներ, բոլշևիկյան իշխանությունը Հայաստանում վերացված է։ Մինչև կառավարության կազմվելը ամբողջ իշխանությունը գտնվում է Հայրենիքի Փրկության կոմիտեի ձեռքը։ Ամեն քաղաքացի պետք է պաշտպանի կարգն ու օրենքը։ Հայրենիքի Փրկության կոմիտեի կողմից հրատարակված բոլոր կարգադրությունները տստիվ կերպով պետք է կատարվեն քաղաքացիների կողմից։ Հայրենիքի Փրկության կոմիտեի նախագահ Սիմոն Վրացյան, 1921 թվական փետրվարի 18, Երևան։ 1921 թվականի փետրվարյան ապստամբությունն իրոք համաժողովրդական ընդվզում էր, որի գլուխ կանգնած էին նախկին խմբապետերն ու ազատության մեջ մնացած առաջին հանրապետության այրերը։ Բայց դա երբեք արկածախնդրություն կամ ավանտյուրա չէր, կամ Վրացյանը ազգի դավաճան չէր, ինչպես ամբողջ 70 տարի հրամցնում էր բոլշևիկյան քարոզչամեքենան։ Դա ընդվզում էր բռնապետության դեմ, և եթե մի քանի օր շուտ բռնկվեր, բազմաթիվ թանկագին կյանքեր չէին կացնահարվի թուրք մսագործի կողմից։ Այս ընդվզումը կարևոր նշանակություն ունեցավ նաև Հայաստանում բոլշևիկների հետագա անսանց քաղաքականությունը զսպելու առումով։ Ինչ նշանակություն ունեցավ Վրացյանի և Փրկության կոմիտեի կողմից։ Նա փրկվեց մեր մտավորականության ծաղիկը։
որոնք հետագայում գնացին և մեծ դեր ունեցան հայապապանության գործում։ Դա շատ կարևոր կարեր։ Երկրորդ, ստիպեց բոլշևիկներին, հենց Լենինի գլխավորությամբ, որ ավելի մեղմ քաղաքականություն վարեն Հայաստանում և միասնիկյան եկավ Լենինի նամակով, որ նա գրում էր հստակ, որ պետքի ընդօրինակ Ռուսաստանին, որտեղ տեղի ունեցել քաղաքացիական կրվեր, ավելի մեղմ վերաբերվում գյուղացու նկատմամբ, մտավորական նկատմամբ, և սա շատ կարևոր է։ Եվ երրորդը, որ, ինչպես ասեցի, նպաստեց, որպեսզի Զանգեզուրը հրճակվի Հայաստանի մասին։ Պետերբարյան ապստամբության պարտությունից հետո 1921 թվականի ապրիլի 2-ին Սիմոն Վրացյանը թողնում է Հայաստանը։ Նրա հետ հայրենիքը լքում են հազարավոր հայեր, հուսապելով Հեղկոմի հետապնդումներից։ Նա հանգրվանում է ինքնավար Սյունիքում, որտեղ զբաղվում է փախստականներին Պարսկաստան տեղափոխելու խնդրով։ 1921 թվականի հունիսի 1-ին Լեռնահայաստան հրճակվում է Ազատ Հայաստան, որի վարչապետ է ընտրվում Սիմոն Վրացյանը, զինված ուժերի հրամանատար Գարեգին Նժդեհը։ Այս Հայաստանի ճակատագիրը ևս կանխորոշված էր, նրա գոյությունն ավարտվեց խորհրդայնացմամբ։ Վրացյանի կառավարությունն իր անվանական գոյությունը շարունակում է ևս մի քանի ամիս Թավրիզում։ Այնուհետև Սիմոն Վրացյանը, հույս տալով բոլշևիկյան իշխանությունների հետապնդումից, 1921 թվականի հոկտեմբերին թողնում է Պարսկաստանը և հաստատվում Փարիզում։ Այո, Փետրվարյան ապստամբությունից հետո ներում շնորվեց մասնակիցներին, սակայն խորհրդային իշխանությունը վստահ չլինելով իր հետագա հայանպաստ գործելակերպի մեջ, միշտ էլ կարող էր վտանգ զգալ ապստամբության կազմակերպիչ դաշնակցական գործիչներից, այն մարդկանցից, որոնց ժողովուրդը իրոք հավատացել ու հետևել էր։ Ուրեմն ինչ անել վտանգնի սպառ հեռացնելու համար։ Պարզվում է, խորհրդային իշխանությունները նույն 1921 թվականին Թավրիզում գտնվող դաշնակցական ազդեցիկ գործիչներին սպանելու գաղտնի նպատակ են ունեցել։ Սա երևում է Վրացյանի թողած մի հուշագրությունից, որը տպագրվեց 2017 թվականին Երևանում լույս տեսնող Վեմ հանդեսի թիվ երկրորդ համարում։ Վրացյանն այստեղ խոսում է իր և խորհրդային Հայաստանի ղեկավար գործիչ Սարգիս Լուկաշինի Արտասամանյան հանդիպման ժամանակ ունեցած խոսակցության մասին։ Իդեպ Վրացյանը և Լուկաշինը ազգականներ են և եղել էին մանկության ընկերներ։ Այսպիսով ինչ խոսեցին նրանք։ Դու և Ռուբենը Թավրիզից ուլտիմատում էիք ուղարկել Երևան կոմունիստական կուսակցության, թե եթե մի դաշնակցական սպանեք, մենք փոխարենը երկու նշանավոր կոմունիստեր կսպանենք։ Ալյոշան կատխել էր, ոնց թե ուլտիմատում, այդ բանդիտները կճզմենք, կփոշիացնենք։ Ես հիշեցրի Թալյաթի, Ջիվանշիրի, Ջեմալ Փաշայի տերորները, Ալյոշայի փուքսը իջավ, և այնուհետև հավատացնում եմ քեզ, ոչ մի դաշնակցական չի սպանվել կուսակցական պատճառով։ Սարգիսը ճիշտ էր ասում։ Պետրվար 18-ից հետո, երբ մենք նահանջում էինք Պարսկաստան, Թավրիզում երևացին անծանոթ երիտասարդներ խորհրդավոր շարժումներով։ Մեր հետաքննությունը անվիճելի կերպով հաստատեց, որ դրանք ուղարկվել էին Երևանից որոշ մարդկանց սպանելու համար։ Այդ տերորիստներից մեկը ինձանից տեսակցություն էր խնդրել։ Հակառակ ընկերների ընդդիմության ես տեսակցություն ունեցա։ Ներս մտնելիս երիտասարդն արդեն խուզարկվել էր և վրայից առել էին ատրճանակը։ Ալեքսանդրապոլցի մի տղա էր, անհանդարտ վարվրուն աչքերով։ Թավրիզ եկել էր իբր թե անձնական գործերով։ Հանգամանորեն ստուգելուց հետո մենք Ռուբենի հետ դաշնակցության բյուրոյի անունից գրություն ուղարկեցին Գերևան Ալեքսանդր Միասնիկյանի հասցեով, Սարգիսի ասացի բովանդակությամբ։ Նամակն ուղարկվեց Երևան 1921 թվականի օգոստոսի 24-ին։ Վրացյանը նշում է, որ Սարգիս Լուկաշինի ասացները, թե այնուհետև ոչ մի դաշնակցական չէր սպանվել, ճշմարիտ էր, բայց նաև եզրակացնում է, թե դաշնակցական սպանելու կարիք էլ չունեին, քանի որ գոյություն ունեին Սիբիրի տունդրաներն իբրև աքսորավայր, որոնք մահից ավելի սարսափելի էին։ Իդեպ նրանց զրույցն ամբողջությամբ նկարագրող Վրացյանի թղթերը կորել են, բայց հետագայում որոշ մանրամասներ նա փորձել է հիշել ու հանձնել թղթին։ Բերենք այդ զրույցից հետաքրքրական մի փաստ ևս։ Դուք ձեր փաստացի քննադատությամբ մեզ կարող եք օգնել։ Շատ բաներ կան, որոնց մասին ներսը մենք ծպտուն հանել չենք կարող։ Դուք դրսից ձեր ազատ և փաստացի քննադատությամբ պետք է օգնեք մեզ։ Զարմանալի մարդ եք, ամեն օր պոռում եք, լուծեցեք դաշնակցությունը, իսկ դու ինչեր ես խոսում։ Մենք այդպես պետք է պոռանք, պահանջենք մահ դաշնակցության, որպեսզի ոտքի վրա մնանք։ Դուք էլ պետք է լսեք մեր աղմուկը, բայց շարունակեք գործել, պետք է ընդունեք մեր ռեժիմի բնույթը, մենք ուրիշ կերպ չենք կարող վարվել։
1924 թվականին Բոստոնում տպագրվում է Սիմոն Վրացյանի խարխապումներ աշխատությունը, այնուհետև 1928 թվականին Փարիզում լույս է տեսնում Հայաստանի Հանրապետություն աշխատությունը։ Դա առաջին ամբողջական, փաստարկված ու հիմնավորված մենագրությունն է նվիրված Հայաստանի առաջին Հանրապետության և հակաբոլշևիկյան Փետրվարյան ապստամբության պատմությանը։ Այն ընդգրկում է իրադարձություններով հարուստ մի ժամանակաշրջան, առաջին համաշխարհային պատերազմի սկզբից մինչև 1921 թվականի հունիսը։ Ես բազմիցս իմ ուսումնասիրության ընթացքում փորձել եմ որևէ ինչ-որ մի փաստ գտնել, որը հակասի Վրացյանի պնդումներին։ Չկա այդպիսի մի բան։ Վրացյանը բացարձակ առումով ճիշտ է ամեն ինչ դեպքերը նկարագրում։ Այս առումով նրա օբյեկտիվությունը, պատմական փաստերը մեր հանրությանը ներկայացնելու անաչառ վերաբերմունքը իրոք ավելի քան կովեստի արժան է։ Վրացյանը այդ օր առումով իրոք անզուգական երևույթ է։ Եվ նրա աշխատությունը, Հայաստանի Հանրապետությունը, դա որ է կերպ իմ կարծիքով հնարավոր չի գնահատել։ Հայաստանի Հանրապետության վերաբերյալ բազմաթիվ աշխատություններ, Ռիչարդ Հովանիսյան, մյուսները, բայց պիտի խոստովանել, որ գլխավոր գերագույն ահա ստեղծագործությունը, որ վերաբերվում է մեր առաջին Հանրապետությանը, անշուշտ դա Վրացյանի Հայաստանի Հանրապետության գիրքն է։ 1922-ից 23 թվականներին Սիմոն Վրացյանը Ավետիս Արոնյանի հետ հիմնադրում և խմբագրում է Հայաստանի ձայն շապատաթերթը, իսկ 1925 թվականին Արշակ Ջամալյանի հետ խմբագրում Փարիզում տպագրվող դրոշակը։ 1933-ից 39 թվականներին Վրացյանը հիմնադրում, հրատարակում և խմբագրում է Վեմ երկամսյա, հետագայում երամսյա մշակույթի և պատմության հանդեսը։ Առաջին համարի խմբագրականում նա պարզաբանում է հանդեսի նպատակը։ Երկու խոսքով՝ մշակույթ և պատմություն։ Մշակույթը մի ժողովրդի հոգևոր և նյութական ստեղծագործության արդյունքն է, ազգային հանճարի խտացումը, այն ամուր անսասան վեմը, որի վրա հաստատված է ազգային գոյության շենքը։ Ժողովուրդները մշակույթով են ազգ։ Առանց զարգացած կենդանի մշակույթի ազգ չկա։ Եթե մի մասը զբաղում էր դպրոցնել, հիմնելով Բեյրութում, մյուս կենտրոններում և սերունդներ դաստիարակելով, Վրացյանը դրա հետ միասին մտածում էր նաև ժողովրդի պատմական հիշողությունը պահպանելու և այն ինտելեկտուալ ներուժը, որ Հայաստանում այլևս չէր կարող տեղավորվել հայտնի քաղաքական պատճառով, նրանց իր շուրջը համախմբելու և ինչ-որ արժեք ստեղծելու համար։ Սփյուռքին պետք էր այդպիսի ուրեմն ներուժի համախմբում և պետք էր իր ապրած կյանքի տարեգրության հստակ ստեղծումը։ Ահա այդ նպատակով է, որ հիմնվում է Փարիզում 1933-ին Սիմոն Վրացյանի կողմից Վեմ հանդես երկամսյա հանդեսը մշակույթի և պատմության, այսպիսի խորագրով, որի էջերում արդեն մենք տեսնում ենք ժամանակի հայ պատմագիտության, գրականագիտության, մշակութաբանության լավագույն դեմքերին, կարելի ասել առաջին դեմքերին, Նիկողայոս Ադոնց, երևի դարաշրջանի և ընդհանրապես հայ պատմագիտության գագաթներից մեկը, եթե ոչ գագաթը, որը աշխատակցում էր ակտիվորեն Վեմի, Հակոբ Սիրունի, Արտաշես Աբեղյան և այլ մեծություններ, որոնց գրչի շնորհիվ է, որ Վեմը դառնում է հաստորեն իր ժամանակի լավագույն գիտական հանդես, լավագույն գիտական, շատ կարճ է հրատարակել, ընդամենը 6 տարի, առաջին աշխարհամարտի նախորեին, այդ Փարիզում և Ֆրանսիայում ստեղծած այդ բարդ իրավիճակը և միջոցների բացակայությունը թույլ չտվեց Վրացյանին շարունակել այդ գործը, բայց այդ կարճ ժամանակամիջոցում հսկայական ուրեմն նյութ է հրատարակել և մոռացությունից փրկվել։ Սիմոն Վրացյանը բազմաթիվ անգամներ հուշերով հանդես է եկել այս կամ այն անատի դեպքի վերաբերյալ։ Լինելով բացառիկ հիշողության տեր, ունենալով հարուստ կենսափորձ ու անուրանալի գրական ձիրք և ոշտված լինելով հումորի զգացումով, նա 1955-ից 67 թվականների ընթացքում գրել ու տպագրել է կյանքի ուղիներով, դեպքեր, դեմքեր, ապրումներ վերնագրով, բազմահատորյա իր հուշերը, որ ոչ միայն աղբյուրագիտական, այլև որոշակի գրական, գեղարվեստական արժեք ունեն։
Վրացյանը խորապես գիտակցում էր իր հուշերի նշանակությունը, գրելով, իմ նպատակը գրելը չէ, այլ պատմության համար ատաղս մատակարարել իբրև ականատես և մասնակից ժամանակի դեպքերի։ Այդ առումով Վրացյանի աշխատանքը ուղղակի անգնահատելի է, փրկվել է մեր ժողովրդի հիշողության մի շատ կարևոր հատվածը և դրվել է գիտական շրջանառության մեջ և հետագա սերունդները պատմաբանների արդեն հնարավորություն ստանալուց հետո, երբ որ հայրենիքի կամ վեմի նման հանդեսները բացվեցին և ազատ Հայաստանում նաև ազատ օգտագործման հնարավորություն ստացավ, մեր այսպես ասած գիտելիքները և պատկերացումները միանգամից փոխվեցին այդ դարաշրջանի վերաբերյալ։ Երկրորդ համաշխարհային պատերազմի ավարտին արտասահմանի հայությունը որոշ հույսեր էր փայփայում հայ դատի պահանջների բավարարման առումով։ Այդ կապակցությամբ Վրացյանի գլխավորությամբ հուշագիր է կազմվում և ներկայացում Սան Ֆրանցիսկոյում գումարվող ՄԱԿ-ի հիմնադիր տերությունների կոնֆերանսին։ Վրացյանին մտահոգում էին ոչ միայն գաղութահայության ազգային կյանքի կազմակերպման, այլև ողջ հայ ժողովրդի միասնության հարցերը, հայոց հողի վրա պետականության պահպանման ու զորեղացման անհրաժեշտությունը։ Վարչաձևերը ժամանակավոր երևույթ են, ժամանակավոր են վարիչները, ավերժական են ազգերն ու հայրենիքները, հայրենի հողի վրա նստած ժողովուրդները, ավերժական է ազատատենչ հայ ժողովուրդը, որ մահվամբ մահը կողքրտելով կերտեց հայրենիքի անկախությունը։ Հայաստանի Հանրապետությունը շարունակում է ապրել հայ ժողովրդի սրտում, որպես մշտավար հուշ անցյալի և իբրև կենդանի հույս ապագայի։ 1951 թվականին Սիմոն Վրացյանը տեղափոխվելով Բեյրութ ստանձնում է նշան Փալանջյան վարժարանի տնօրենի պաշտոնը և վարում այն մինչև կյանքի վերջը, միաժամանակ աշխատելով իբրև ուսուցիչ։ Լիբանանի հայաշատ գաղթօջախներում Վրացյանը ծավալում է բազմաբնույթ գործնեություն՝ կրթական, հասարակական, հրատարակչական և այլն։ Երկար տարիներ նաև կրթական մշակութային ակտիվ գործնեություն է ծավալել, մանավանդ իր կյանքի վերջին տարիներին Բեյրութում, որտեղ նա կարողացավ իր շուրջը համախմբել երիտասարդության այն հատվածին, որ պետք է ապահովեր սերնդափոխություն։ Ի վերջո կար դաշնակցության անկախության սերունդը, որի ամենավառ ներկայացուցիչներից մեկը Վրացյանն էր, բայց արդեն 60-ականների սկզբներից նկատվում է նոր սերունդի ասպարեզ գալը, որը և կուսակցության ղեկավարության մեջ, և հանրային կյանքում, և մշակութային կյանքում սկսում է փոխարինել այդ սերունդին, որ ասենք մահացել է 50-ական թվականներ, ինչպես ասենք Դրոն, Ժդեհ, կամ 60-ականների վերջ, ինչպես Վրացյան, և այդ փոխարինողները եկան արդեն որպես կրթված երիտասարդներ, արդեն որպես, այդպես ասած, իրենց փոխանցված գիտելիքների պաշար ունեցողներ քաղաքական իմաստով, այսինքն նախորդ սերնդից ստացածներ, և դրանց ամենավառ ներկայացուցիչները այս կամ այն կերպ անցել են Վրացյանի ձեռքի տակով, եղել են նրա աշակերտները, շատ հարցերում լսել են նրա խոսքը, և հետագայում նույնիսկ մինչև մեր օրերը միայն երախտագիտությամբ են հիշում իրենց ուսուցիչին։ Այո, տարագրության մեջ էլ Վրացյանի գործնեության ելակետն ու նպատակը մնացին հայրենիքն ու հայ ժողովուրդը։ Հավելենք, որ Վրացյանը իր ողջ գիտակցական կյանքում եղել է ռուսական ցարական և խորհրդային հատուկ ծառայությունների տեսադաշտում, հատկապես 1920 թվականից հետո։ Նրա ամեն մի քայլի վերաբերյալ Մոսկվա և ապա Երևան էին ուղարկվում հատուկ տեղեկանքներ։ Դրանք այսօր պահվում են Հայաստանի ազգային արխիվում։ Սիմոն Վրացյանը վաղճանվեց 1969 թվականի մայիսի 21-ին Բեյրութում։ Նա անհիրավի ամենաշատ խարազանված ու քննադատված գործիչներից է։ Սակայն այժմ ժամանակն է յուրաքանչյուրին գնահատել իր վաստակին արժանի, իսկ Վրացյանի վաստակը հարուստ է և գործը նշանակալի։ Իր բառերով ասած, գործ, որ կպատկանի հայոց պատմությանը։